Seni şovur. Fremende zez asası gör. Mer hama amena harazatı mer karavar üçünle. Endvorum mulasaz azgeri neman çekmek. Rusleri, Angelaçileri, Amerikaçileri. Ah kadrovur neren drank. Miyan tamını mi karavar üçünün. Men kunek yerku karavar üçün yerkuzda mer harazat. Մենք ամենաշատը մեր կառավարություններն ենք, սիրում եմ նրանց եք դիմում, բայց քանի որ մեր կառավարությունները մեզ ուշադրության չեն արժանացնում, մենք ստիպած ենք մեր հարցերի լուծում ստանալու համար դիմել միջազգային կազմակերպություններին. Մակ գրասենյակին մենք մի քանի անգամ ենք դիմել, այսօր նույնպես նամակ կհանձնենք. Մեր հիմնական պահանջը, գիտեք, մենք հիմնականում միջազգային կազմակերպությունների ՄԱԿ-ին եւ մնացած պետությունների դեսպանատների դիմելուց 4 հիմնական պահանջ եք առաջ քաշում։ Առաջի հիմնական պահանջը մեր կեցությունը մեր ապագան ապահովելու համար, որպեսզի մենք կարողանանք ապրել, արարենք նորմալ բանով, պետք է վերադառնանք Արցախ։ Մենք նրանցից պահանջում ենք, որպեսզի մեզ վերադարձնեն Արցախ տան միջազգային երաշխիքներ Արցախում ապրելու համար, եւ իրոք ինչ որտեղ մենք կարող ենք պահանջատեր լինել, որովհետեւ 1994 թվականին, երբ մենք հաղթական վարում էինք մեր պատերազմը, նույն այդ միջազգային կազմակերպությունների պահանջով եւ խնդրանքով դադարեցրել ենք մեր հարձակումը Ադրբեջանի վրա, ինչը իհարկե դարձյալ մեր քաղաքական իշխանությունների կոպիտ սխալներ։ Տեսեք Ալիևը ինչպես է հիմա ուլտիմատիվ կերպով կապիտուլյացիա պահանջում։ Երբ որ մենք 94 թվականին նույն բանը կարող ենք անել, չարեցինք։ Մենք մեր իշխանություններից չպահանջեցինք այդ բանը, մենք ժողովուրդ, մենք թույլ տվեցինք մեր իշխանությունը մեր հաղթանակը գողանան։ Դրա համար այսօր ընկել ենք դռնեդուր եւ միջազգային կազմակերպություններից ենք մեր պահանջները ներկայացնում։ Բայց նորից եմ ասում, նաեւ իրավունք ունենք ներկայացնելու, քանի որ նրանք միջնորդի դեր են մտել մեր եւ Ադրբեջանի արանքում։ Ստացվում է այնպես, որ վերջին մի քանի տարվա ընթացքում միջազգային կազմակերպությունը արել են այն, որ մեզ զինաթափել են, մեզ ասել են պատերազմով հաշ չի լուծվելու եւ այլն եւ այլն, եւ վայրենիներին բաց թողել մեր վրա։ Վայրենին դուրս ոչ մենակ Ադրբեջանը չի, բոլորս գիտեք, որ Ադրբեջանը իր դուխը չի, այսպես ասած, մեզ մենակ հաղթելու համար։ Ադրբեջանին միացան Թուրքիան, միացան Պակիստանը, տարբեր տեղից ջիհադիստներ, եւ իր անգործությամբ ասեմ, թե միտումնավորությամբ ասեմ, միացան նաև մեր հիմնական դաշնակիցը, որը տարածաշրջանի հիմնական խաղացողներից մեկն էր եւ այսպես ասած մեզ հիմնական զսպողը 94 թվականին։ Դուք բոլորդ գիտեք, որ Կազիմիրով անունով մի անձ է գոյություն ունեցել, որ գիրք է գրել եւ հպարտանում է, որ ինքը Ադրբեջանին փրկել է կործանումից։ Իր գրքի կարող եք կարդալ, որպես իր խոսքերը անհիմն շամար։ Լավ, այս շատ երկարեցիք։ Մենք նորից դիմում ենք ՄԱԿ-ին առաջին հերթին մեզ Արցախ վերադարձնելու համար, երկրորդ հերթին, եթե Արցախ չեն կարողանալու վերադարձնել, ինչ-ինչ մեզ համար անընդունելի քաղաքական հարցերի պատճառով, որպեսզի մեզ Հայաստանում տեղավորեն, նայեք հիմա ինչ ա կատարվում, Արցախից մեզ շատ հաճախ դեմագոգի կերպով առաջարկում են վերադարձեք Արցախ, չգիտեմ, հիմա այսօր տեսնում ենք, որ խրամորդը նորից ուզում են տան, Ադրբեջանը հայտարարում է, որ Արցախի նախագահին ձերբակալելու ենք, ռուսները ասում են Արցախը Ադրբեջան է, Հայաստանի իշխանությունը փայլուն կերպով ոչ մի բան չեն ասում, բայց մեզ ասում են վերադարձեք։ Ոչ, մենք պետք է մնանք այստեղ, մենք պետք է մնանք այստեղ այնքան ժամանակ, մինչև մեզ հնարավորություն տրվի Հադրութը ազատագրելու համար ռազմական գործողությունների մասնակցենք, որևէ այդ է միակ ճանապարհը։ Լավ, հիմա ինչ է մեր պահանջը այսօր ՄԱԿ-ից, ինչ եք հավաքվել այստեղ, որպեսզի ՄԱԿ-ը նախ մեր քաղաքական հարցերը լուծի, այնուհետև եթե չի ստացում օժանդակի մեր սոցիալական հարցերին, ինչու, որովհետև մեր իշխանությունը ոչ մի բան չեն անում։ Ցավոք սրտի մենք նրանց հայտարարություններից, փոքրիկ ելույթներից, այստեղից, այնտեղից հասկանում ենք, որ ոչ մի բան չեն անում, այլ փորձում են
Makinel hamozel vurmuş çok ne. Bu çıkap hakslakan. Esel dün bana rol. Genç kakakan çan hete var kal. Bu çıkap hakslakan çıkap problem. Ez bana ben araştırıyorsun. Mek mi hançarı nakar unek arsakum. Or mınatsazlarız boş mekiz vatçin de karavarısını bol ornen etmez batasım. Konsensus ka. Bazı esmek için gidip herkı şat erse şat kacır haytarız. Or mek mücazgayı kazmak erpüsüne istipu mek. Or Hayastan'ın bınak bu pakslakanın çok ni vor bizi dönak veradardan arsak. Հիմա սիրելիներս, տեսեք մենք ինչ վիճակում ենք։ Մեզանով ոչ մեկը չի հետաքրում, չեն թողում, որ հետաքրքրվեն։ Ձեզ անցած ելույթներին ասել եմ, այստեղ Մակի գրասենյակի առաջ եք, մի քանի անգամ ասել եմ, Մակի գրասենյակը է Ֆրանսիայի դեսպանատունը, ընդհանուր էս անտարբերության շղարշի մեջ մի քիչ տարբեր է, որովհետև հանդիպումներ են կազմակերպել մեզ հետ։ Եվ ասեք շատ ու քիչ որ մի քիչ դրամական օգնություն են ցույց տալիս արվում է Մակի շրջանակով, չնայած Հայաստանի իշխանությունները փորձում են ներողություն ու ցուցարար ուզում եմ միանա, բայց բորացել ատերը։ Ուրեմն Մակ գրասենյակի միջոցով մեզ կոպեկներ են հատկացնում, բայց ներկայացնում որպես իրանց հերոսությունը։ Լավ, այսօր մենք էստեղ որպես շատ չի երկարացնենք, կարթակն անկեր Մակին ուղղված նամակը ձեզ, որպես դուք իմանաք, որ մենք ձեր անունիչից հաշվում ենք ձեր իմացությամբ ենք հաշվում, այնուհետև շարժվենք առաջ։ Նամակ Հայաստանում Մակ գրասենյակի վաղ ժամանակներից կործանող պետականությունը հայ ժողովուրդը հայտնվեց օտարերկրյա զավթիչների կործանիչ տիրապետության տակ, սակայն հային երբեք չի լքել ազատության և սեփական պետություններով ձգտումը, ինչին ի պատասխան զավթիչները հակադրում էին ցեղասպան գործողություններ, առանձնապես դաժան դրսևորումներ տեղի ունեցան վերջի երկու դահերում։ Երկարատև այդ պատերազմները և զավթիչների ցեղասպան գործողությունը ամբողջ հայազգ և նրա հայրենիքը բաժանեցին տարբեր հատվածների։ Հայերը գաղթելով տարբեր երկրներ, որոշ երկրներով կազմելով գաղութներ, որոշներում լուծվելով այդ երկրի ժողովուրդների հետ կորցրին իրենց ազգային ինքնությունը։ Սակայն ամեն անգամ մղելով ծանր ազգային ազատագրական պայքար ժողովուրդը փորձել է վերգտնել իր անկախությունը և իրեն աստծուց տված բնորանում կերտել իր պետությունը։ Ու չնայած վերջապես 1918 թվականին կերտեց իր անկախությունը, չկարողացավ միավորել իր բնորանի հողերը, այսպես Արևմտյան Հայաստանը հայտնվեց Թուրքիայի կազմի ամբողջությամբ հայաթափվեց, Նախճիվանի և Ղարաբաղը սովետական միության ղեկավարները տվեցին Ադրբեջանին, ինչի հետևանքով Նախճիվան օրիությամբ հայաթափվեց, իսկ Ղարաբաղն էլ սկսեց ենթարկվել նույն հայաճիշտ ցեղասպան քաղաքականությանը։ Այդ քաղաքականությունը պատճառ դարձավ, որ Ղարաբաղի հայ ազգաբնակչությունը ելնի ազգային ազատագրական պայքարի, որպեսզի պաշտպանի իր ֆիզիկական գոյությունը, ազգային ինքնությունը, իր դարավոր մշակույթը։ 1988 թվականից սկսած այդ պայքարը սվիններով ընդունվեց խորհրդային կենտրոնական իշխանությունները և խորհրդային Ադրբեջանը, այսպիսով ազգային ազատագրական խիստ դեմոկրատական շարժումը վերածելով զինված հակամարտության։ Ղարաբաղը ենթարկվեց շրջափակման, ուժեղ էր հայ ազգի ազատագրական ոգին և Ադրբեջանի կողմից պարտադրված անհավասար կռվում տանելով հաղթանակ Ղարաբաղի ժողովուրդը լցվեց ազատագրած հայրենիքում սեփական պետությունը կերտելու խաղաղ գործընթացին։ Պատերազմական գործողությունները ավարտից անմիջապես հետո միջազգային հանրությունը, որի դերը մեծ էր պատերազմական գործողությունը կանգնեցնելու գործում, նաև հանդես եկավ որպես երաշխավոր անժամկետ հրադարդարի, որդեգրելով 3 հիմնարար սկզբունքներ, ինչպես ընթացան դրանից հետո դեպքերը լղղում հայտնի աշխարհին, անմարդկային շրջափակման մեջ հայտնված Արցախի ժողովուրդը և Հայաստանի Հանրապետությունը փորձեցին վերականգնել պատերազմից հետո տուժած երկիրը և տնտեսությունը, ինչը այդպես էլ չհաջողվեց, քանի որ ունեցած աղքատիկ բյուջեն պետք է գնար նաև ռազմական ծախսերի վրա։ Եվ ահա 20 թվականին նոր մեր տնտեսության մեջ մի փոքր առաջընթաց էր սկսում նկատվել, քաղաքներում և գյուղերում բնակիչները սկսել էին նոր բնակարաններ կառուցել, այգիներ տնկել, ընդհանրապես գյուղատեսություն զարգացնել, խախտելով ուժի չկիրառման հիմնական սկզբունքը, արհամարելով Մինսկի խմբի համանախագահներ, Ռուսաստանի ԱՄՆ-ի և Ֆրանսիայի կոչերը հասնելու խաղաղ լուծման,
Azerbaycan irtikun kumunlar Türkiye ev darbe yerkine İsrail'e rakan cihadistleri açak sunu nor pateras kısızlığı heydem. Pateras bora aveli şu seras panüsüne yem micaz gayim pantidiz kan pateras. Pateras mi arsun kum hadruti sırcani bıdik azga bırak şunu dimak ayelov handez ay seras pan pateras min çıkarvasa paşpamel hakorak orti gera kışı rujreiz evlı kesil hayrenike. Zırkvesir sepakanüsünüz. Menk dimumek makiin yevra müyüsanı yakın miniski hınbi hamana haganerin amının Ruslastanin Fransayin hıntrelov pahancerov verakangnel hakamartusan banaksayın գործն տասը վերականգնել մեր հայրենիքը տեր կանգնել ես խոստում են եւ այն հակամարտության ռազմական այն է հակամարտության ռազմական լուծման բասարում մինսկի խմբի համանախագահ երկրները որպես խաղաղության երաշխավոր ըստ մեզ ինձ պարտականությունը չեն կատարել ավելին մեզ համար զարմանալի է թե ինչպես եղավ որ երեք գերտերությունների պահանջը անտասվեց ադրբեջանի նման մի մարգինալ կառավարության կողմից ավելորդ չենք համարում ասել որ հայկական կողմը երկու անգամ իր համար նպաստավոր պայմաններով անսալով միջազգային հանրության կոչերին կանգնեցել է պատերազմը որպեսզի տարածաշրջանը վերադառնա նորմալ կյանքի միջազգային հանրությունից եւ Մինսկի խմբի համանախագահներից պահանջում է վերականգնել 94 թվականին հրադադարով հաստատված դիրքերը խաղապահ միջազգային կամ բազմազգ ուժերի հսկողության տակ վերադարձնել վերջին պատերազմի տեղահանվածներին անպայման հաշվի առնել որ հատկապես հադրութի շրջանը վերաբնակեցում են ահաբեկիչներով միջազգային խախտելով մեր իրավունքները ըստ ամենայնի հաշվի առնելով որ հարյուրավոր տարիներ Թուրքիան 21-րդ դարում չի փոխել իր ցեղասպան էությունը միջազգային հանրություն ապագայի համար պետք է մտածի նաև Ղարաբաղի ժողովրդին ինքնապաշտպանելու համար տրամադրի ժամանակակից զենք հայ ազգը կարող է իրապես իրեն պաշտպանել Իրավիճակը, որում հայտնվել ենք ոչ թե այն պատճառով, որ Ղարաբաղցին ընդունակ չէ ինքն իրեն ճակատագիրը տնօրինել եւ պատերազմել իր համար, այն մեծապես պայմանավորված է պատերազմի անսպասելիության ներգրաված ուժերի բնույթով նախորդ պատերազմների քայքայված տնտեսության պատճառով աշխարհին հայտնի է, որ Ղարաբաղցին քաջ եւ կատաղի կռվող է։ Օգնել մեզ տեր կանգնելու մեր սեփականությանը հաշվի առնելով միջազգային հանրության կողմից խոստացված սեփականության իրավունքի անկախտելիությունը եւ անժամկետությունը պետք է հստակ հայտարարի դիրքորոշում այն մասին որ եթե միջազգային հանրությունը չընդունի մեր այս խնդրանքը կիրառելով անջատում հանուն փրկության սկզբունքը հակառակ դեպքում ստիպված կլինի գործ ունենալ մի նոր պաշտական համայնքի հետ Քանի որ ՀՀ-ի այս պատերազմից քան քայքայված տնտեսությունը չի կարող ապահովել այդ փախստականներին, նման պայմաններում ստիպված պետք է լինենք դիմել միջազգային հանրությանը բնակության նորմալ պայմանները տրամադրելու համար։ Վերջին 30 տարում մեր ազատասիրության եւ մարդկային հասարակ իրավունքները ունենալու ցանկության համար ռուս-թուրքական ալյանսի կողմից մեզ պարտադրվել է 3 դաժան պատերազմ, ինչի իր բոլոր հետպատերազմական հետևանքներով Այս ամենի հիմք է մեզ տալիս համոզված լինելու, որ մենք եւ մեր զավակները ռուս-թուրքական բռնակալության ազդեցության ոլորտում չեն կարող կառուցել ապագա եւ հույս չունենալու, որ Արցախի հանրապետությունը կարող է ապահովել մեր քաղաքական զարգացումը, իսկ մեր հայրենիքում ստիպված ենք դիմել մեր քաղաքական զարգացումը մեր իսկ հայրենիքում ստիպված ենք դիմել աշխարհի եւ Եվրոպայի պետությունների մեզ քաղաքական ապաստան տրամադրելու խնդրանքով Հուսով ենք, որ մեր այս ծայրահեղ ճիչ խնդրանքը չի մերժվի եւ մեզ հնարավորություն կտրվի նաեւ պահպանել մեր ազգային ինքնությունը, ինչը անհնար է տարածաշրջանի գերտերությունների առնվազն 200 տարի տևող արտագաղթի նպաստման ագրեսիվ ասիմիլացիոն քաղաքականության պատճառով։ Հադրութի Շուշիի Մարտունու Մարտակերտի ասկարանի քարվարճարի Քաշաթաղի շրջաններից տեղահանված բնակիչներ։ Ժողովուրդ, դուք համաձայն եք, չէ՞, որ ձեր անունից այս նամակը փոխանցեք ՄԱԿ-ին։ Այո, ուրեմն ձեր անունից այս նամակը մենք փոխանցում ենք ՄԱԿ-ին։ Մենք շարժում ենք դեպի Ֆրանսիա։